23 թվականի գործնեայության վերաբերյալ հաղորդումը, թեև դրանց առաջ Հակոբ Արշակյանը ապօրինաբար ինձ զրկեց ելույթ ունենալու հնարավորությունից և փորձեց այստեղ հերքել իմ բերված փաստերը, ինչպես նաև մի շարք այլ ԿՊ պատգամավորներ, անդրադառնալով Տաուշում ապրիլի 21-22-ին տեղի ունեցած իրադարձություններին, որի հետևանքով այս պահին 5-ից ավելի անձինք կալանավորված են, և ես բերեցի կոնկրետ երկու օրինակ Հովհաննես Ղուկասյանի և Արմեն Ալավերդյանի դրվագով, և այն ոչ միայն չի երկվում Տիկին Վարդապետյան, այլ նաև բացահայտ ցույց է տալիս, որ եթե այդ անձինք ներկայումս կալանավայրում են, դա բացառապես ու միակ նպատակ ունի վախի մթնոլորտ ստեղծել իրենց արժանապատվության համար և իրենց ազգային ինքնության համար պայքարող մարդկանց մեջ։ Դրա հետևանքով է, որ կալանավայրում են գտնվում հայր և որդի Քաջիկ և Վահագն Անանյանները, եթե չեմ սխալվում, որոնք գտնվում են կալանավայրում այն բանի պատճառով, ինչպես նաև Վահագն Մաքսուդյանը, որ դրանից մեկ օր առաջ հակաօրինական վարկագծով աշխինած երկրապահի առանձին ներկայացուցիչներ չեն պատժվել, չեն կանխվել նրանց հակաօրինական գործողությունները, և հետևանքը բերել է նրան, որ մարդիկ իրենց արժանապատվությունը, որը սահմանադրությամբ երաշխավորված ու պաշտպանվող բացարձակ արժեք է, իրենց արժանապատվությունը, իրենց ազգային ինքնությունը պաշտպանելու համար այսօր հայտնվել են կալանավայրերում, երկու ամսով կալանավորված։ Այնուամենայնիվ, չկա սրանց որևէ մեկնաբանություն, ես դիմել եմ Տիկին Վարդապետյան, հիմա էլ օգտվելով առիթից, դիմում եմ ձեզ, որպեսզի ևս մեկ անգամ դուք անդրադառնաք այդ հարցերին, պարզ է, ոչ է ամբիոնից երևի չեք հասնի, բայց ձեր գործունեության ընթացքում։ Հիմա ասվում է, որ ինչու են պայքարում այդ մարդիկ, չէ՞ որ Նիկոլ Փաշինյանը ասում է, լեգիտիմության հիմքով ենք մենք պաշտպանում մեր պետական շահը, և այստեղից առանձին պատգամավորներ, անունները չտամ, մեզ մեղադրում են կիրանցիների նահաբեկելու մեջ, խժդժություններ հրարելու մեջ, այն դեպքում, երբ թե ահաբեկության հեղինակը, թե խժդժությունների հեղինակը, հենց ինքը Նիկոլ Փաշինյանն է, առաջինը ինքն է գնացել ահաբեկել ժողովրդին, խժդժություններ հրահրել, հիմա էլ կանգնած մի կողմ խոսում է լեգիտիմության հիմքերի մասին։ Լեգիտիմության հիմքերի մասին է խոսում մի անձ և մի ուժի ղեկավար, ով այս պահի դրությամբ ոչ լեգիտիմ է դարձել իր ոչ գործունեությունը, ոչ միայն այն պատճառով, որ ամբողջությամբ խեղաթյուրվել են նախընտրական խոստումները, նախընտրական բառապաշարը, ձեռքերս կկտրեմ, մի մետր չեմ տա, մի միլիմետր, թե մի մետր չեմ էլ հիշում, ավարտված նրանով, որ ազգային ժողովը բացարձակ անտեսված վիճակում սահմանադրական լիազորությունից դուրս իրականացվում է տարածքների փոխանցում Ադրբեջանի։ Սրանք բոլորը, այո, մեր քրեական օրենսդրությամբ նախատեսված ծանր և առանձնապես ծանր հանցագործություններ են, որոյ համար վաղ թե ուշ անշուշտ պատասխան տալու ժամանակը գալու է, և գալու է ամբողջ օրենսդրության ամբողջ խստությամբ, անկախ նրանից, թե իշխանության վրա ով կլինի։ Միևնույն է, վաղ թե ուշ այդ պատասխանատվությունը վրա է հասնելու։ Մեկ այլ կարևոր հարց, դուք հիշում եք այս ամբիոնում, այս դահլիճում բավականին ակտիվ քննարկում էր գործուն զղջելու հիմքով քրեական պատասխանատվությունից ազատելու ծանր և առանձնապես ծանր հանցագործությունների համար օրենսդրական փոփոխությունները։ Եվ այն ժամանակ այդ մտահոգությունը ներկայացվում էր, ու Տիկին Վարդապետյանը այստեղ վիճակագրություն արդեն հրապարակեց, եթե չեմ սխալում, 329 դեպք, 264 դեպք, ներողություն, 264 դեպք, ես ուզում եմ հիշեցնել քաղաքական մեծամասնությանը, ինչ էր նախատեսված,
որը մենք փորձում ենք վիճարկել Սահմանադրական դատարանում, բայց Սահմանադրական դատարանը ապօրինաբար դիմումը չընդունեց վարույթ։ Դրա մասին ենք բարձրաձայնել։ Ուրեմն այս հոդվածով նախատեսված է, որ քրեական պատասխանատվությունից կարող են ազատվել անձինք, ծանր և առանձնապես ծանր հանցանքների մեջ մեղադրվող, որոնք ի թիվս այլ պարամետրերի չեն վիճարկում իրենց մեղսագրվող առարկը, հատուցել կամ այլ կերպ հարտել են հանցագործության պատճառված վնասը։ Ըստ Իկին Վարդապետյանի զինվորական կարգի դեմ ուղված հիմնական մասը, եթե չեմ սխալվում, ուղված հանցագործություններն են եղել, որ գործուն զղջալու հիմքով ուրեմն ազատվել են քրեական պատասխանատվությունից։ Ես ուզում եմ հասկանալ ուղղակի, այդ ինչ վնասի նկարագրությունը եղել, որ այս մարդիկ հարթել են։ Չէ՞ որ հետևանք են եղել, որ մենք կորցրել ենք տարածքներ, հայրենիք, ունեցել ենք զոհեր, ունեցել ենք Հայաստանի նկատմամբ ագրեսիա։ Այդ ինչպես են այդ մարդիկ փոխհատուցել, կամ հատուցել, կամ այլ կերպ հատուցել։ Ես շատ կուզենամ, որպես Տիկին Վարդապետյան, այս տիպի գործերը, և ոչ միայն այս տիպի, ծանր և առանձնապես ծանր հանցագործություններում այս վնասի հատուցման կամ այլ կերպ հարթման կոնկրետ օրինակները հրապարակավ ներկայացնեք։ Մենք շարունակում ենք մնալ այդ տեսակետին, որ այնուամենայնիվ դա սահմանադրությանը հակասող նորմ է։ Մեկ կարևոր հանգամանք, շատ է խոսում ատելության խոսքով թշնամանք հրահրելու հանցագործության մասին, և այս ամբիոնից քաղաքական մեծամասնության բազմաթիվ պատգամավորներ օր ու գիշեր հենց դրանով է զբաղված են։ Չգիտես ինչի, մեր իրավապահ համակարգը Տիկին Վարդապետյան ձեր գլխավորությամբ անտեսում է այդ ամենը, բայց հետաքրքիր է, որ զեկույցի մեջ մի կարևոր բան եք դուք նշել։ Քննարկման արդյունքում, խոսքը 2023 թվականի հուլիսի 21-ին Արմեն Հարությունյանի նախագահությամբ գլխավոր դատախազությունում կազմակերպված ատելության խոսք և խոսքի ազատություն թեմայով քննարկման մասին է, որտեղ կա հետևյալ պարբերությունը։ Քննարկման արդյունքում կազմվել է ուղեցույց, որն ուղարկվել է դատախազության կառուցվածքային ստորաբաժանումներին։ Շատ կարևոր է, որ այս ուղեցույցը նաև հրապարակեք և կարողանանք հասկանալ, այդ ոնց է լինում, որ այդ ուղեցույցը կիրառվում է իշխանության քննադատների նկատմամբ, բայց հանկարծ այդ ուղեցույցում բացակայում է իշխանության ներկայացուցիչների կողմից ուղված ընդդիմության, եկեղեցու նկատմամբ ուղված ատելության, թշնամանքի հրահրման խոսքերը տեղ չեն գտնում ձեր քրեական վարույթներում։ Իսկապես, այս չափանիշները հրապարակեք, հրապարակեք, թող մենք բոլորս տեսնենք, հասկանանք։ Կարող է այնտեղ, որ գրված է, եթե ԿՊ-յականն է ատելության խոսք տարածում, դա անցեք, իսկ եթե հանկարծ ընդդիմությունն է ներկայացնում, մեղադրեք և առաջադրեք ամենածանր հանցագործությունները։ Ի վերջո, այն գործողությունները, որ դուք տեսնում եք, ձեր աչքի առաջ է նաև հիմա կատարվում, թե այս ամբիոնից, թե եթերներում, թե սոցցանցերում, ինչպիսի ատելություն է տարածվում հայ առաքելական Սուրբ Եկեղեցու նրա սպասավորների նկատմամբ, դուք լավ այստեղ սկի ասելիք չունեք, գոնա հորդորեք, որ զերս մնան այդպիսի բաներից։ Բացահայտ սուտը, կեղծիկը, Բաքրաց սրբազանից սկսած ավարտված բոլոր են եկեղեցականերին, ովքեր որ կանգնած են կամ այս շարժման ակունքում կամ քաջալերում են շարժումը, դառնում են մեծ հաշվով ատելության ու թշնամանքի թիրախ։ Ոնց, ինչպես է ստացվում, ինչպես է ստացվում, որ ԿՊ-յական պատգամավորը այստեղից կարող է հոխորտալ քիչ ջարդելու մասին, հոխորտալ ամենաբարձր հնարավոր սպառնալիքների լեզվով, չի որևէ ձևով չի արժանանում անգամ ձեր դիտողությանը։ Չասեմ էլ քրեական վարույթ նախաձեռնելու կամ քրեական հետապնդում հարուցելու ձեր սահմանադրական լիազորությունների կատարմանը։ Բայց հանկարծ ինչ-որ մեկը, եթե հանկարծ մի թթու խոսք է ասում, միանգամից քրեական վարույթ է հարուցում։ Տիկին դատախազ, դուք ունեք հնարավորություն, դառնալու օբյեկտիվ, դառնալու անկախ, հորդորում եմ ձեզ, խնդրում եմ ձեզ, դարձեք այդպես։
Ավ հաստություն։